Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում հողամաս հետ վերցնելու եւ հանրատույց օգտագործման իրավունքով հանձնելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Խոսքը վերաբերում է Վայոց Ձորի Եղեգնաձոր համայնքի Շահումյան 12 փողոցում գտնվող 7519 քառակուսի մետր մակերեսով հողամասից 625, ուրեմն քառակուսի մետր հողամաս հետ վերցնելու։ Հողամասը այս պահին օգտագործում է Եղեգնաձորի վարժարան ՊՈԱԿ-ը եւ տալու Սիմոնյան կրթական հիմնադրամին Թումո տուփի մեծ ծրագրի իրականացման համար շարժական Թումո կենտրոններ կառուցելու համար 5 տարի ժամկետով։ Պիտի ասեմ, որ տուփը կազմված է լինելու շարժական կառույցներից, որոնց տեղադրման համար շինարարական թույլտվություն չի պահանջվում։ Հավելեմ նաև, որ ըստ անհրաժեշտության կառույցները ցանկացած պահի կարող են ապամոնտաժվել եւ տեղափոխվել։ Խնդրում եմ հաստատել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։